Շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, թերևս պատերազմից 1 տարի անց։ Առաջիններից եք, որ պատերազմի նախաշեմին աղմկում եք, բարձրաձայնում եք, գոռում եք, ինչ-որտեղ անգամ եթերներով հայտարարում, որ մեծ թվով սպառազինություն է ձեռք բերել Ադրբեջանը եւ աննախադեպ երևույթ է Թուրքիայի հրամանատարական ամբողջ կազմը վերջին օրերին գտնվում էր 1 տարի առաջ, սեպտեմբերի սկիզբ, եթե չեմ սխալվում, գտնվում էր Ադրբեջանում եւ ըստ էության մենք բավականին երկար ժամանակով էին այնտեղ, որը աննախադեպ էր եւ եղավ այն ինչ եղավ։ 1 տարի անց ինչ ունենք մեծ թվով մարդկային կորուստներ, Արցախի մեծ մասի կորուստ եւ ինչպես նաեւ զինատեսակների մեծ կորուստ ունենք։ Այս հարցին եմ ուզում որ դուք անդրադառնաք, որովհետեւ լավագույնս ծանոթ եք այս զինամթերքներին, որին մենք տիրապետել ենք եւ որ մենք կորցրել ենք։ Խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն տեսեք, այս բանը ունենք հետեւյալ իրավիճակը, ունենք պարտված պատերազմ, կորցրած 75% Լեռնային Ղարաբաղի տարածքներ, որոշ տարածքներ Հայաստանի Հանրապետությունից են կորցված Սև լճից սկսած Գորիսկապան ճանապարհով վերջացրած, ունենք նոր վտանգներ, ունենք հետեւյալ պատկերը։ Պատերազմից հետո Ադրբեջանի Հանրապետությունը ահռելի քանակությամբ սպառազինություն է ձեռք բերել, արդեն ես ամբողջ պատասխանությամբ հայտարարում, որ 10 երկրներից այս տարի սպառազինություն են ձեռք բերել, 10 երկրներից, 10 երկրներ, պատկերացնում եք, չէ՞, սպառազինության չափը։ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսնում են ինտենսիվ վերականգնողական աշխատանքների սպառազինության ձեռքբերման, հասկանում եք Հայաստանում, եթե անկեղծ խոսեմ, շատ էս բային ավելի շատ հայտարարում ասում են, քան ձեռք են բերում, որովհետև ես հիշում եք միշտ ասում եմ բալանսը խախտված է, միշտ պատերազմն է ասում բալանսը խախտված է։ Այդ խախտված բալանսը տեսակ ինչի բերեց։ Հիմա բալանսը հազարապատիկ է խախտվել, Հայաստանը ինչ ասած, սպառազինության 90%-ը կորցրել է, ես արդեն բազմաթիվ անգամ եմ հայտարարել, բայց երևի նորից հայտարարեմ 222 հիմնական մարտական տանկ, հրանոթային մարտական տանկ, հիմնական մարտական տանկ եւ հրթիռ հրանոթային հիմնական մարտական տանկ Հայաստանը կորցրել է 222 հատ, որոնց մի մասը վերցրել են ադրբեջանցիներից զիված, եթե չեմ սխալվում 63 հատ, ասեմ որ ասում եմ սարքին վիճակում վերցրել, մնացածը խփել ոչնչացրել, հայկական, չեմ ասում, տասնյակ հետևակի մարտական մեքենաներ, Հայաստանի հակաօդային պաշտպանությունը կատաստրոֆիկ կորուստներ կրել, S300PS-ը, հատկապես S300PS-ը ինտերնետային համալիրների խոցման տեսանյութը նույնիսկ ձեր կայքում էր տեղադրված։ 5 հատ J-330 MKM Torrent վակայեմ, գերժամանակակից ինտերնետային համակարգեր Հայաստանը կորցրել, իսկ դրանք երկարևոր դեր են խաղում Հայաստանի էշելոնային հակաօդային պաշտպանության կազմում, Հայաստանի հակաօդային պաշտպանության դերում լրջագույն դերն է գերժամանակակից ինտերնետային համակարգերը J-330 MKM Torrent վակայեմ, որից 5 հատ Հայաստանը կորցրեց։ Էլ չեմ ասում տասնյակ J-333 M3 ասակայեմ ինտերնետային համակարգեր, որոնք Հայաստանի հակաօդային պաշտպանության հիմքն էին հանդիսանում, զուտին քանակով, որտեղ շատ են Հայաստանը ահռելի քանակությամբ դրանց կորցրեց։ Թվակադվնած M4 կուբ M4 ինտերնետային համակարգը հայկական կողմից համ խոցեցին, համ որոշ ուղղություններով նույնիսկ սաղցալմատ վերցրին, զորահանդեսի ժամանակ էլ ցույց տվին։ Թվակա 11 կրուկ ինտերնետային համակարգերն են խոցված, ոչ շատ ազատ չեմ ասում S125-երը, S125-ը եւ AM ինտերնետային համակարգերն են ահագին մեծ քանակությամբ խոցվել պատերազմի ժամանակ։ Հայաստանը կորցրել է 5 գրոհիչ ինքնաթիռ, իմ հաշվարկով 5-ն են, 4-ի մասին ես խոսել եմ անցած անգամ, որ հենց հայկական կողմն էր խոցել, մեկն խոցել են ադրբեջանցիներից զիված ուժերը, առնվազն 1 մարտական ռազմական ուղղաթիռ Հայաստանը կորցրել։ Հայաստանը ահռելի քանակությամբ սպառազինություն ա տվել Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև եթե դուք այդ օրերին հիշում եք, ես այսօր բարձրաձայնում էի հետեւյալ իրավիճակի մասին, որ հայկական կողմը ստրատեգիական ճիշտ չի նահանջում, հայկական կողմը նահանջում է ահռելի սպառազինության պահեստներ թողելով Ադրբեջանի Հանրապետությանը։ Այդ տեսանյութը ես որ տեսա, ես երկաժանակ ուշքի չեկա Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարության պաշտոնական YouTube-յան կայքում զորամասերը հայկական կողմից վերցրած զորամասերն էին, ահռելի քանակությամբ սպառազինություն, ահռելի քանակությամբ։
Գեր ժամանակակից սպառազինություն, նույնիսկ արքեր, որ հենց բացված չէին, ասենք ես նայում էի կադրեր հրապարակում էին զորամաս, հայկական կողմի բաց թողած զորամաս, հայկական կողմի լքած զորամաս։ Հայկական կողմը իմ մոտ հարցեր առաջանում, ոնց եղավ, որ այդ զորամասը հայկական կողմը ուներ ստրատեգիական նահանջի դոկտրինա։ Հայկական կողմը ուներ ամեն զորամաս ուներ օբյեկտնա մինա F10-ից, հատուկ ականա, որը ստեղծված է ինժեներական կառույցներ ոչնչացնելու համար։ Այդ ականները պահում են նրա համար, որ եթե դու նահանջելուց լինես, այդ ականը տեղադրես քո զին պահեստում, նահանջելու ժամանակ կամ ռադիոկապի միջոցով կամ տայմերով ինքը ավտոմատ պայթում է, այդ ամբողջ զորամասը ոչնչացնում, որ հակառակորդին չհասնի։ Բոլոր զորամասերը Հայաստանի կարելի այդ ականներից տասնյակ զորամասեր Ադրբեջանի Հանրապետությունը ստացավ։ Տասնյակ զորամասեր։ Գեր ժամանակակից սպառազինություն, որ նույնիսկ արքերը չէին բացել։ Ձիցկա 333 վերբա զենթարթրային համակարգերը։ Ձիցկա 129 Կարնետ E հակատանկային կարողորդերային համակարգերը, արքերը սկի բացված չէին։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Հայաստանի օդի խնդրեմ ուներ, իսկ այդ բան պահեստներում անտեր կներեք, անտեր գցած, բան արքը չէին բացել, Ձիցկա 333 վերբա զենթարթրային համակարգ, աշխարհի ժամանակակից զենթարթրային համակարգը Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ պատերազմի օրին ուղարկում էր Հայաստանի Հանրապետություն։ Արքը բացած չէր Ադրբեջանի, ընդ որում ինդեքսը վրան կա, դրա Ադրբեջանությունը նկարել են այդ ամեն ինչը կա, առելի պահեսներ, էլ չեմ ասում զորամասերում, առելի հույժ գաղտնի հետախուզական ինֆորմացիա, ամեն զորամասում կան թղթապնակներ, պապկաներ, թղթապնակներ, վրան գրած է հույժ գաղտնի, այսինքն հետախուզական ինֆորմացիա պարունակող, պետական լիք գաղտնիքներ պարունակող, այդ զորամասերում այդ առելի այդ ինֆորմացիան մնաց Ադրբեջանի Հանրապետությանը։ Պատկերացնում եք։ Հիմա կարողացել մեկ տարի անց օրինակ ինչ են կարել վերականգնելու այն մեծագույն կորստները, մարդկային կորստները ավերադարձեն, բայց բանակն է պետության հիմքը, մենք ինչ են կարել վերականգնելու։ Իրականում ավելի շատ խոսել ենք, քան թե արել ենք։ Մեր շնորհակալություն Ռուսաստանի Դաշնությանը, որ սեփական զինված ուժերից որոշ սպառազինություն ուղարկել Հայաստանը, որ Հայաստանը լրիվ կներեք մերկ չմն անհարմար եմ ասում, բայց փաստն է փաստ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը վիճակել չի առնի, որովհետև Հայաստան նախ այնպես սպառազինություն է կորցրել, որ առնել օրինակ Ձիցկա 330 կայմ տորեմ դվակայումները խոցված։ Գիտեք քանի երկիր է հիմա պայմանագիր ստորագրել, որ առնի։ Այդ զենթարթրային համակարգից համ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են հիմա ստանում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունն ինքն է լուր վտանգների առաջ Ուկրաինան, Դոնբասը, Ղրիմը եւ այլն։ Համել էքսպորտային տարբեր երկրներ արտահանում է։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը չի կարող համ իր զինված ուժերի կարիքները հոգա, համ էքսպորտ արտահանի մի հատ Հայաստանի նոր արտադրի ուղարկի, այսինքն Հայաստանը մի քանի տարի հետ մնաց։ Էլ չեմ ասում, նայեք, զինտեխնիկա կորցնելը մի բան է, պատրաստված զինծառայ կորցնելը մի բան է։ Հայաստանը ԱԳ-ին փողային հրետանի է կորցրել, հարյուրավոր։ Երևի ես կարող եմ միացնել սուպեր թիվ ասեմ, բայց հավատացեք, երևի մի 195 հատ թանթանոթ կորցրել Հայաստանը նրան։ Պատերազմի ժամանակ 195 հատ եւ մենակ մի տեսակետ։ Հրետանավոր պատրաստելը դա ոնց ասեմ, ընդհանրենք Ռուսաստանի Դաշնությունը հրաշքով առանձին սպառազինություն ուղարկեց Հայաստանին։ Հրետանավոր Հայաստանը կորցրել է հրետանավորներ, զինծառայողներ մեծ քանակությամբ։ 10 տարի, չէ՞։ Հրետանավորին 5 տարի դուք պիտի պատրաստեք, եթե որպեսզի նա պրոֆեսիոնալ հրետանավոր լինի։ Դու պատմում ես հրետանին այդ ինչ մասնագիտություն է, մաթեմատիկական լուրջ հաշվարկների հետ կապված։ Հրետանավոր պատմում ես ինչ առելի գիտություն է։ Հրետանավորին պատրաստելու համար պետք են տարիներ։ Հայաստանը այդ տարիներ չունի։ 4 տարի հետո եթե խաղապաները գնացին ինչ է լինելու։ Հայաստանը կանգնելու է 2 հզոր հակառակորդների հետ։ Հայաստանը կորցրել է հիմնական մարտական տանկեր, ասեց 222 հատ մենակ ես եմ հաշվել, Հայաստանի հիմնական մարտական տանկը կորցրել, 222 հատ էլ մենակ ես եմ հաշվել, շատ հավանական է ավել են։ Հայաստանը Ադրբեջանի Հանրապետությունը, երբ որ 13 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերեց T-90 Obyekt 188 Վլադիմիր հիմնական հերթերանոթային հիմնական մարտական տանկերը, նստեց Ադրբեջանությանը $1 միլիարդ, 94 հատ, 3 տանկային բատալյոն, 94 հատ, նստեց $1 միլիարդ Ադրբեջանի Հանրապետության համար։ Հայաստանը չի կարող այդ նորից առնել։ Նույնիսկ ներշուկայական գներով Հայաստանի որ Ռուսաստանի Դաշնությունների բան ինքնարժեքով է, Հայաստանը ունակ չի դառնի։ Հայաստանին միշտ Ռուսաստանի Դաշնությունը 2008 թվականի Վրաստանի հետ պատերազմից հետո ինչ перевооружение սկսվեց այդ ծրագրի Ռուսաստանի Դաշնությունում 80-ականների հիմնական մարտական տանկերը, օրինակ T-72 Obyekt 104, որ Հայաստանն էլ ուղարկում էին իրենց պահեսները, ընդհանրից էլ որ արդեն չեն օգտագործել ընկերական կարգով ուղարկում էին Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի տանկային զորքերը կախված են ստեղ բանը բաղկացածին այդ հիմնական մարտական տանկերից։ Սկսվեց Ուկրաինայի հետ պատերազմը, Ռուսաստանի Դաշնությունը սկսեց օգնել նաև Դոնբասում,
ուկրաինացի բան Լուգանսկում ու Դոնեցկում պրորուսական ուժերից սկսեց ուղարկել այդ պայեսներից համ Հայաստան էր ուղարկում համ Ուկրաինա էր ուղարկում Ասադը պատերազմի մեջ Սիրիա էր ուղարկում իսկ Սիրիայում այնպեսի թեժ մարտեր էին որ Ասադի կառավարական զորքերը ամեն օր 11 հիմնական մարտական տանկեր էին կորցնում հիմա Հայաստանը լագին ուղարկեց Հայաստանի ոչ պաշարը կորցրեց հիմա Ռուսաստանի դաշտում այդ պայեսները դատարկվել են այդ 80-ականների ինչ Ռուսաստանի դաշտում перевооружен ինչ նորերը ստանում են այնտեղ այդ հները այդ 80-ականի ուղարկում անգարեն այնտեղից Հայաստան, Ուկրաինային ուղարկում, Սիրիային ուղարկում, կես ծախում են Լաոսին ու Վիետնամին, որտեղ Լաոսը ու Վիետնամն էլ նորը չեն կարող առնել։ Հիմա այդ պայսները դատարկվել են, Հայաստանը նորը չի կարողանալու առնել, որտեղ 94 հատը Ադրբեջանցիան արժեցա 1 միլիարդ դոլար։ Որտեղ հիմա մենակ տանկը հիմնական մարտական տանկը չէ, իր համար հատուկ տրենաժորներ են առնում, ստատիստически, դինամически։ Իր կոնտրոլно-проверочные машины, որը դեպքին ադրբեջանցի տանկային զորքերը բավական էֆեկտիվ, որտեղ լավ սպասարկում են, հատուկ կոնտրոլно-проверочная машина, որ լավ ամբողջ տեխնիկական պարամետրին լավ սպասարկում է։ Տրենաժորներ են առնում, հատուկ կոնտրոլно-проверочная машина ռազմամթերքի համար։ Այդ ամեն ինչը, ել չեմ ասում, պահեստամասեր են առնում, հատուկ տեխ սպասարկում, չէ՞, նստեց 1 միլիարդ Հայաստանը չունի 1 միլիարդ դոլար, որ մենակ հիմնական մարտական տանկի Հայաստանը 1 միլիարդ Հայաստանի պաշտպան բանն այդքան չունի հասկանում եք այսինքն կա լուրջ պետական խնդրի առաջ է կանգնել Հայաստանի Հանրապետությունը տեսեք բան այս ամենից զուգահեռ մոտ 30 րոպե առաջ արտահայտություն եկավ որ Գեղարքունիքի ուղղությամբ շնամին այսպես անցել է Սադրանքի ինչի արդյունքում հայ զինծառայողը վիրավորվել երեք մեզ մոտ Նիկա Բադալյանն հայտարարեց որ Ստրատեգիական նշանակության բարձրակետերը Գեղարքունիքի մարզում գտնվում են շնամ վերահսկողության տակ։ Մենք կարող ենք դրանք վերադարձնել, բայց որևէ քայլ չի արվում, որովհետև հայ զինվորին տրված է հրաման չկրակել առաջ չգնալ։ Զինվորների թիմները այդ հատվածում կրճատվում են մերը, հակասություն նրան, որ Ադրբեջանին ավելանում է։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Հիշում եք, ես ամիսներ առաջ ես մոտ ասում եմ, որ Ադրբեջանությունը բոլոր ուղղություններով ամենալավ դիրքերը վերցնում է։ Ու ասում է, որ սարային պայմաններում բարձր ուղ վերցնելը, որը վերահսկվում է միջպետական ճանապարհները, Հայաստանի սնուցման Հայաստանի առաջնամասային դիրքերի սնուցման բոլոր այդ ճանապարհները այդ բարձունքից վերահսկվում են։ Խաղաղ պայմաններում թույլ է տալիս շատ լավ այդ բարձունքների հետախուզությունը իրականացնել անձն աչքով վերևից վերահսկում ես հակառակորդի, այսինքն հայկական ուժերի տեղաշարժը։ Մեկ պատերազմի ժամանակ էլ կրակի տակ է սպանում, որտեղ վերևից ավելի հեշտ է կրակել, քան ներքևից։ Բոլոր այդ դամենակը Գեղարքունիքի մասում չի։ Բոլոր տավուշով ամեն ուղղությամբ ամենաբարի նպաստ դիրքերը այս պահին վերցրել են եւ վերահսկում են առաջնակիցը սնուցող հայ Գորիսկապան ճանապարհը Հիմա ես մի բան ասեմ, Գորիսկապան ճանապարհը գիտեք ինչ է նշանակում։ Օրինակ շատ էլ դրա մասին նորմալ գիտեք այդ ինչ է նշանակում։ Երբ որ պատերազմը ավարտվեց, հաջորդ իմ ասուլիսը ձեզ մոտ դա եղել է 10 պատերազմից մի քանի շաբաթ հետո, եթե չեմ սխալվում։ Ես ասացի, հենց հիմա սկսեք ալտերնատիվ ճանապարհ սարքել, կատաստրոֆա է լինելու։ Ասացի, օրը գալու է, կանգնելու եք կոտրած դաշտակի առաջ։ Այսօր Հայաստանը կանգնել կոտրած դաշտակի առաջ։ Հիմա տեսեք ինչ է նշանակում։ Գորիսկապան ճանապարհը ինչ է, օրինակ Սյունիքը երկու կողմից սեղմված է։ Մի կողմից Նախիջևանի ինքնավար հանրապետությունն է, մի կողմից արդեն դե գիտեք, Ծանգելան ու Կուբատլին Քիլբաջան ասել են Ադրբեջանցու, մի կողմից այն կողմը բանը ադրբեջանական կողմից է սեղմված։ Ծանգելան ու Կուբատլին ասել են Ադրբեջանի հանրապետություն։ Հիմա նայեք, Սյունիքում այդ Գորիսկապան ճանապարհով Հայաստանի զինված ուժերը ստանում են սնուցում, ռազմամթերք, սննդամթերք, զինտեխնիկան փչանում է պահեստամասերը այդ ճանապարհով են տանում, որ Սյունիքի զորամասերում վերանորոգեն, չէ՞, կամ մանավանդ այնտեղ տեխնիկա որ փչանում է, պիտի բերես օրինակ Չարենցավան, քարշակները ուղարկում ես, որ բերես այդ մտնում է այդ ճանապարհով։ Ինչ ասում, ռազմամթերքից, համբուշներից է, հրետանային արկով։ Վառելիք է պետք զինված ուժերի, զինտեխնիկայի վառելիք է պետք, այդ վառելիքը ստուկա վառելիքային նյութերը, գարիշ սպասիչնի մատերիալ մտնում է այդ բանով, Գորիսկապան ճանապարհով։ Հիմա որտեղ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է, չէ՞, դա Էյվազ լինի արդեն։ Հայաստան պաշտոնապես ընդունում է, որ Էյվազում է։ Ադրբեջանի Հանրապետությունը իր ոստիկանությունը իրանց սուվերեն տարածքում իրանց սուվերեն տարածքը որ բռնեցին ու փակեցին Հայաստանի զինված ուժերը Սյունիքում կտրվելու են սնուցումից ոչ վառելիքը սուկա նյութեր են ստանալու ոչ ռազմամթերք են ստանալու բանը դե գիտեք որ ռոտացիոն կարգով ասենք զինծառայություն ավարտեց պիտի ես խումբ ասենք այս զորա պրիզիվը կամ այս զորակոչը հետ կա նորը գնա չէ նորը չեն թողելու մտնի Սյունիք իրանց ճանապարհը ասում են չէ հետո Պատիկ ասում եք, ես մի ուրիշ բան ասեմ, Սյունիքում շատ զորամասեր կան, որտեղ հրամանատարները մասնակցել են Առաջ Ղարաբաղյան պատերազմին եւ հետախուզում են Ադրբեջանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Ճիշտ է, հիմա նայեք։
Երևանից գնում այդ հրամանատարը օրինակ Մեղրի զորամաս, չէ՞։ Մտնելու այդ ճանապարհով։ Ասենք պետք է այդ ոստիկանական անցակետն անցնի չէ։ Այնտեղ ադրբեջանցը ոստիկանություն ձերբակալելու արկել են Բաքու դատել, որպես պետական ծանր հանցագործ, ճիշտ է։ Բայց ուրիշ ճանապարհ չկա, դա։ Հայաստանը կանգնած է կատաստրոֆայի առաջ, պատկերացրեք ես ինչ եմ ասում։ Հիմա այս նույն վտանգը գալիս է անկլավների շուրջ։ 3 հատ անկլավ կա։ Քյարքին ու բանը Տիգրանաշենը, որ Քյարքին է, սովետական ժամանակ խոսքը Տիգրանաշենի մասին է։ Պլյուս 2 անկլավներ, մեկը բանում է Իջևան Բերդ ճանապարհը, մյուսը Իջևան Նոյեմբերյան ճանապարհի վրա է։ Անկլավները վերցրին նույն սցենարը լելով, փակելու են, սա Հայաստանի կեսը կտրվելու է։ Պատկերացրեք ինչ եմ ասում։ Իսկ Հայաստանը 4 կողմից ես շուտ ես ասախին երազում սկսել, երազից Մարիից գնում էին դեպի Քյարքի, Տիգրանաշեն։ Անկլավին էին մոտենում այդ լարվածությունը, ես որ նայում ես, որ սկսվել Նախիջևան, Նախիջևանի հանրապետության ուղղությամբ։ Այդ ամիջը այս մի շղթան է։ Եվ եթե մենք հիշում ենք ինչ սպառազինություն են այս տարի ձեռք բերել, Թուրքիայի հանրապետությունից մենակ 10 երկրից սպառազինություն են ձեռք բերել։ Թվարկեմ քանի երկրից, հետո խորանանք։ Խորվաթիայից սպառազինություն են ձեռք բերել։ RAC 12 ռեակտիվ համազարգային կայանք Խորվաթիայից։ Իսպանիայի ձեռք են բերել LTR-25 Lanza-3D ռադիոլոկացիոն կայանքները, որոնք 410 կիլոմետրի վրա Հայաստանի յուրաքանչյուր ռազմական ինքնաթիռ հայտնաբերում են 410 կիլոմետրի վրա։ Պատկերացրեք Հայաստանի 410 կիլոմետրն ինչ է։ Անցանք առաջ։ Իտալիայից սպառազինություն են ձեռք բերել։ Օրեր նոր քանակությամբ AR Machi M346 Master ուսումնավարժական ինքնաթիռներն են եկել, բավական էֆեկտիվ։ Աշխարհի լավագույն ավտոմատներից ինքնաթիռներից մեկը Beretta ARX 160, Beretta-ի ավտոմատ ինքնաթիռը աշխարհի լավագույններից մեկն է։ Ձեռք են բերել առել հազարավոր մասշտաբներով, այնտեղ նույնիսկ Beretta GLX 160 բանը իր 40 մմ-անից բանը նախնական է այդնել տակը։ Այդ ինքնաթիռից մեծ քանակությամբ Իտալիայից ստանում են։ Կանադայից ստացել են 100 միավոր Titan 1 եւ Titan 2 տիպի զրապատ ամենագնացներ Կանադայից։ Կանադայի հետ համատեղ արտադրում ունեն արտադրանք կոչվում է Ասկան, Ադրբեջան Քենեդա, Ասկան կոչվում է Ադրբեջան Քենեդա, համատեղ Կանադայի հետ արտադրում են Ասկան Խորոն, Ասկան Սենչերի ամենազրապատ ավտոմեքենաները, մեկը ներքին զորքերի համար, մյուսը զինված ուժերի համար։ Դա էլ Կանադայի հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Մեծ Բրիտանիայից, օրեր առաջ Մեծ Բրիտանիայից ձեռք են բերել Ավգուստո Westland Avesto 39 Wildcat ուղղաթիռները պետական սահմանապահ համար։ Այդ Մեծ Բրիտանիայից են ձեռք բերել։ Պատկերացնում եք, չէ՞, Մեծ Բրիտանիայից ուղղաթիռներ են ձեռք բերել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ձեռք են բերել MH6 Little Bird տիպի ուղղաթիռները հատուկ նշանակության զորքերի համար։ Bell-412 ուղղաթիռները տարբեր զորամիավորների համար են ձեռք բերել Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Շարժենք առաջ։ Ռուսաստանի Դաշնության հետ նոր պայմանագրեր են կնքել։ Մի ահռելի քանակության սպառազինություններ այս տարի հիմա սկսել են ստանալ։ Т-58 Smerch ռեակտիվ համազարգային կայանք նոր մի դիվիզիոներ են ուզում առնել, 10, այսինքն 50 հատուն է, 50 հատ։ 10 հատ էլ առնում են։ Իսկ Т-58 Smerch-ը աշխարհի միջուկային զենքի մարտավարական միջուկային զենքից հետո ինքը աշխարհի ամենամեծ ցամաքային խոցման մակերես ունեցող զենքն է։ Վերգետնյա ցամաքային։ Մի համազարգով 672.672.000 քառակուսի մետր ծածկ, 672.000 քառակուսի մետր պատկերացնում եք, այդ ինչ ահավոր է։ 50 հատունային 10 հատ ձեռք են բերել։ Դրանց համար ընդ որում ձեռք են բերել նաև նոր տիպի ռեակտիվ արկեր, որ կոչվում է 9542 120 կմ հեռավորության, իսկ մարտավարական խորության ռեակտիվ արկեր են ձեռք բերել այդ ռեակտիվ համազարգային կայանքների համար։ Դա էլ հենց մի կողմ։ Թուրքիայի հանրապետությունից հիշում եք, անցած անգամ ձեզ մոտ է, չէ՞, ասում թեւավոր հրթիռներ են ձեռք բերել, այս սցենարը հիշում եք, ասենք, դες մենակ նստեմ ու հիշացնեմ Թուրքիայի հանրապետությունից ինչեր են ձեռք բերել, ես երևի մի քանի ժամ ստեղ երևի պետք է նստեմ։ Արդեն ես մի հատ թեւավոր հրթիռների մասին խոսացել եմ, չէ՞, Սոմբեացին, Սոմբեդվա։ Հիմա որպես նորից չնստեմ պատմեմ, հələ նորին մասին խոսամ։ Թուրքիայից ստացել են նոր ռեակտիվ արկեր, կառավարող հրթիռներ են սրանք, 122 մմ-անոց, որ կոչվում է TRG-122։ Հիմա կարևոր մի հատ նյուանս։ Որտե 122 Սակարիա ռեակտիվ համազարգային կայանքն ունեին, ես դա արդեն գիտեք քանի տարի եմ ձեզ մոտ ասում, ահռելի քանակությամբ ունեն։ 11 թվից այս թուրքական ռեակտիվ համազարգային կայանքը ունեն։ T-122 Սակարիան, ով որ գիտի կրատ ռեակտիվ համազարգային կայանքը, սրա թուրքական էկվիվալենտն է, բայց ավելի ժամանակակից թվային կրակի կառավարման համակարգով եւ այլն։ Հիմա T-122 Սակարիան մի 40 փող ամեն փողից առաջ արձակում էին, առաջ կրակ էին բացում, ոչ new problem reactive снарядами, այսինքն ոչ ճշգրիտ ռեակտիվ արկեր են առաջ կիրառում սրա համար։ Հիմա ձեռք են բերել Թուրքիայի հանրապետությունից նոր ժամանակակից ռեակտիվ արկեր, 122 մմ-անոց,
որոնք նախատեսված են այս ռեակտիվ համազարգային կայանքի համար։ 40 փողը դու լիցքավորում ես նորագույն ռեակտիվ արկերով։ TRG-122 ռեակտիվ արկերը ունեն իներցիալ սիստեմանավիզիա plus GPS Global Positioning System արբանյակային ուղղորդման համակարգ ունեն։ Спутниковая система наведения։ Ամեն TRG-122 հրթիռը ռեակտիվ արկը թուրքական դու կարող ես համապատասխան ծրագրավորել ամեն թիրախի կոորդինատը մեջը մտցնել եւ լիցքավորել մարտական մեքենան։ Մի հատը ասեցի, մի T-122 Սակարյան ունի 40 փող, այսինքն 40 հրթիռ լիցքավորում մի մարտական մեքենայի մեջ։ Համազարգից հետո ամեն 40-ից ամեն հրթիռ գնում է ճիշտ խոցում իր թիրախը կոորդինատներով x, y, z, շրատա, դալգատա, վսատա, նատորմի մորի։ Գիշերը թե ցերեկը ամենաբարդ մեթեոտվյալներում 0 տեսանելիություն պատկերացնում եք 0 տեսանելիությունը ինչ է 0 տեսանելիության պայմաններում պլենարի չի պլի դմավախ պամեխը ծխածածկույթի պարագայում կապ չունի գիշերա ցերեկա ձյունա մառախուղա այս ռեակտիվ արկերը գերճշգիտ գնում են իրենց թիրախոցում հեռահարությունը 35 կիլոմետր ճշգրտությունը 10 մետր 35 կիլոմետրի վրա 10 մետր ճշգրտությամբ խոցում են ամեն ռեակտիվ արկի մարտագլխիկի խոցման շարավեղը 40 մետր է հիմա նայեք պատկերացրեք մարտի դաշտում ամեն մի ռեակտիվ արկ գերճշգիտ գնում է խոցում իր թիրախը պատկերացնում եք այդ ինչ է պատկերացրեք մի մարտի դաշտում մի հատ մարտական մեքենա քանի հատ հրամանատարաշտաբային մեքենա, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, հակառակորդի, այսինքն հայկական կողմի փողային ռեակտիվ հրետանու միավորներ։ Պատկերացնում եք քանի հատ կխոցի մի մարտական մեքենան մի համազարգով, գետ ճշգրիտ։ Բայց գիտեք քանի հատ այս մարտական մեքենա ունեն, թիվը կորցրել եմ, 11 թվից առնում են, արդեն չեմ հիշում ինչքան ունեն։ Տեսեք, իրենք արդեն նույն սպառնալիք են համարում Իրանի համար եւ ուզում նաեւ այս հարցին անդրադառնալ Իրանի զորավարժությունները սահմանի երկայնքով եւ ըստեյության Իրանից հնչող հայտարարություններն ու ինչու՞ չէ նաեւ նախազգուշացումները ուղղված Թուրքիային ու Ադրբեջանին։ Տեսեք, Իրանի շուրջ աննախադեպ դեպքեր են զարգանում։ Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավորշտաբեդ հայտարարում է, որ 4000 հրթիռ կուղարկեն Բաքվի ուղղությամբ։ Աննախադեպ հայտարարություն։ Իրանը աննախադեպ օպերատիվ մարտավարական զորավարժություններ է սկսել Իրանի հետ սահմանին, Ադրբեջանության եւ Թուրքիայի հետ սահմանին։ Ի պատասխան Թուրքիայի Հանրապետությունը իր երրորդ բանակային կորպուսը տեղակայել է Իրանի հետ սահմանին։ Այսինքն աննախադեպ Թուրքիան էլ է սկսել զորավարժություն Իրանի հետ սահմանին։ Այս Իրանի հետ կախված իրավիճակը ինքը ֆազը լինում է ես դիկտորներով հավաքեմ որպեսզի հասկանալի եթե մենակ այս բանին անդրադառնամ ես չեմ ուրեմն ես արդար չեմ լինի ես չեմ ներկայացնի ինչա կատարվում Իրանի շուրջ ընդհանրապես ուրեմն տեսեք ինչա կատարվում Իրանը Ադրբեջանից ուղղությամբ այնպիսի սպառազինություն հրթիռային կուտակել Ֆաթեհ 110-ից օպերացիա մարտավարական հրթիռային համակարգ 300 կմ հեռավորությամբ Ֆաթեհ 313 սա արդեն օպերացիա մարտավարական հրթիռային համակարգը 500 կմ հեռավորության Սրանք ադրբեջանցի զինվորների հակարդարան պաշտպանությունը շատ հանգիստ կորսա բայց տեղակայել են Կիամ 1 տիպի Կիամ 1 տիպի մոտ փոքր հեռավորության բալիստիկ հրթիռներ որոնք ունեն 800 կմ հեռավորություն եւ անջատվող մարտագլխիկ Կիամ 1-ի անջատվող մարտագլխիկը ադրբեջանցի հակարդարան պաշտպանության կոթե պաշտպանությունը արդեն չեն կանալ որսան Բազմաթիվ անգամ ասել եմ ինչի մարտագլխիկը որսան ուրիշը հրթիռը որսան ուրիշ եւ մարտագլխիկը հրթիռից անջատվում է մարտագլխիկը զարգացնում է մի քանի կիլոմետր վարկյանում արագություն մարտագլխիկը ունի меньше ЭПР эффективно получить растение կամ ЭОП эффективно отражающая поверхность այսինքն ռադիոլոկացիոն տեսանելիությունը մարտագլխիկի անգամներ փոքր հրթիռից պատկերացնում եք չէ եւ մարտագլխիկը ավելի արագ է թռնում որովհետեւ մարտագլխիկը Երբ որ հրթիռից անջատվում է аэродинамическое сопротивление воздуха меньше, այսինքն օդի դիմադրողականությունը քիչ է, հրթիռի դրամաչափը մեծ է, եթե հրթիռի դրամաչափը մեծ է, օդի аэродинамիկ դիմադրողականությունը մեծ է, ճիշտ է, դանդաղում է հրթիռի արագությունը։ Մարտագլխիկը ավելի արագ է թռնում, ավելի դժվար է հրթիռային պաշտպանության համար որսալ, այսինքն Ադրբեջանում չունեն այսօր այդ բան, բայց Ադրբեջանում գնում են ուրիշ խորամանկության Իսրայելի հետ պայմանագիր հենց հիմա կապում Ադրբեջանի Հանրապետության համապատասխան ծառայությունների ներկայացուցիչները գտնվում են Իսրայելում եւ Իսրայելի իշխանությունների բանակցություններ վարում, որպեսզի Ադրբեջանցիները տեղակայեն Խեցտրի, Էրոտրի կամ Ստրիլատրի
հակարդյունային պաշտպանության համակարգեր։ Իսրայելի ամենաժամանակակից հակարդյունային պաշտպանության համակարգերն է, որ 100 կիլոմետրի վրա ունակա բալիստիկ հրթիռների որսը։ Չնայած մի հատ նյուանս, խեցտրին հարցը մարտագլխիկը կորսա թե չէ, սա էլ է հարց։ Բոլորը հասկանում են, որ Իրանը հիմա, ես եթե ժամանակակից խոսեմ, հասել է այն մակարդակին, որ մեկ ամսվա մեջ կարող է միջուկային մարտագլխիկ ստեղծի։ Ամենապատասխանատվությամբ եմ ասում, Իրանի միջուկային զենքը մնում է մի ամիս։ Իսրայելը հասկանում է, որ եթե մենակ մնաց Իրանի հրթիռային համակարգերի հետ, կարող է լավ չլինի, որովհետև Իսրայելը ունի հզոր, փառահեղ հակարդիռային պաշտպանություն, բայց անջատվող մարտագլխիկը կորսա թե չի, իսկ եթե տասնյակ հրթիռներ լինեն, տասնյակ մարտագլխիկներ, սա արդեն հարց է, Իսրայելը կորսա թե չի։ Իսրայելին գտել է ձև հիշում եք, ես ձեզ մոտ եթերում, երբ որ Զորաբ Մնացականյանն ասեց, Իսրայելին զենք վաճառ, Իսրայելը բիզնես անում Ադրբեջանից այդ որ զենք վաճառում, հիշում եք, ես ձեզ մոտ ասեցի, որ ուրեմն Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը պատկերացում չունի ինչ նշանակում Իսրայել-ադրբեջանական հարաբերություններ։ Հիմա մենք եկել ենք այդ կարևոր պահին։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Եթե Իրան-Ադրբեջանի հանրապետություն չունի պաշտպանություն, հակարդիռային ճիշտ է, այդ կիա մեկ օրինակ բալիստիկ հրթիռ, իսկ Իրանը էլ ավելի սարսափելի է, սա Ջիլդվա բալիստիկ հրթիռներն ունի միջին հեռավորության, սա կարտե 2500 կիլոմետր հեռավորություն է, էլի անջատվող մարտագլխիկով։ Հիմա Իսրայելի համար էլ է վատ մենակ մնալ հակարդիռային Իրանի հրթիռային սպառազինության դեմ։ Բայց կա մի հատ նյուանս, երբ որ նույն օրինակ կիա մեկ հրթիռը օդը հենց արտակարգ Իրան բաց է թողում, ինքը она уязвима для противоракетного обороны противника։ Հիմա բացատրեմ ինչի, երբ որ հրթիռը դու նոր ես բաց թողում, նրա մարտագլխիկը վրեն է, որտեղ ասեցի, չէ՞, տիեզերքում է մարտագլխիկն անջատվում, երբ որ դու Իրանից բաց ես թողում հրթիռը, մարտագլխիկը վրեն է։ Կիա-1 ունի մարտագլխիկ ունի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, излучать мощные радиоэлектронные помехи для ослепления радаров про противника։ Բայց այդ համակարգի միանում է մենակի ժամանակ, երբ որ մարտագլխիկը տիեզերքում անջատվել, այսինքն երբ որ հրթիռը թռնում է, մարտագլխիկը վրեն է, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներն անջատած են, ճիշտ է վրեն։ Հրթիռը ըստ գրավիտացիա, երբ որ օդ է բարձրանում, հրթիռը ավելի քիչ արագություն ունի, քան ծնկներոց։ Բարձրանալ դժվար է, քան ծնկները, ճիշտ է։ Հիմա, երբ որ հրթիռը նոր է բարձրանում, հրթիռի արագությունը շատ քիչ է։ Համեմատական կարգով իհարկե, երբ որ հրթիռը նոր է օդ բարձրանում, հակահրթիռային պաշտպանության համար ամենալավ պահը որսալ, դա այդ ժամանակը, երբ որ հրթիռը նոր է բաց թողել, նոր նավթի թռի տիեզերք։ Մարտագլխիկը վրեն է, մարտագլխիկը ռադիոէլեկտրոնային պայքարի система активно радиоэлектронного противодействия անջատած է եւ հրթիռը ունի քիչ արագություն։ Եթե Իսրայելը տեղակայում է խեցտրի հակարդիռային պաշտպանության համակարգերը Ադրբեջանի Հանրապետությունում, դա թույլ է տալիս Ադրբեջանի Հանրապետությունից որսալ Իրանի բալիստիկ հրթիռները միջև նրանք կհասնեն տիեզերքից կանջատվի մարտագլխիկը, այսինքն միջև հրթիռը օդա բարձրանում, ասեցի, ինքը она уязвима для противника։ Դրա համար միջև Իրանի բաց թողած հրթիռները օդ կբարձրանան, Իսրայելի հակարդիռային պաշտպանություն խեցտրին կաշխատի Ադրբեջանի Հանրապետություն եւ կորսա Իրանի բաց թողած միջին հեռացան բալիստիկ հրթիռները եւ ցածր փոքր հեռացան բալիստիկ հրթիռները։ Սրանք ամենավատ սցենարն է Իրանի համար եւ Ադրբեջանից Թուրքիայից Իսրայելը շատ լավ ձևը գտել են, որ բոլորին լինի լավ, որտեղ եթե մենակ մնացին Իրանի հրթիռային համակարգերի դեմ, բոլորի համար կար շատ վատ լինի, բայց ձևը գտել են ամենաթույլ տեղը, դա ասեցի հրթիռը երբ նորա բարձրանում, ինքը ամենախոց հեշտ խոցելն է այդ բանը, իսկ խնդիրը կանոնը որ չթողես հրթիռը հասնի տիեզերք։ Դրա համար Իսրայելը պատրաստում է խեցտրի Aero-3, Strela-3, այդ նույն հակարդիռային համակարգի մասին խոսքնում, պատրաստում է տեղակայեն Ադրբեջանի Հանրապետությունը, որպեսզի հենց Իրանը բաց թողեց, սկսեն իրանական հրթիռները որսալ։ Մարդիկ ստրատեգիական գործունեությամբ են զբաղված։ 2 տարի առաջ ես ասացի, որ Ադրբեջանի Հանրապետությունում տեղակայված են Իսրայելի հետախուզարարության անօթաչ թռչող սարքերը։ Իսրայելը Ադրբեջանից տարածքից օդ բարձրացրեց ոչ թե ադրբեջանական, այլ հենց իր Իսրայելի պատկանող հետախուզարարության անօթաչ թռչող սարքերը։ 2 տարի առաջ եմ ասել, բայց Հայաստանը արձագանք չստացավ։ Մտնում է Իրանի օդային տարածք, Իրանի օդային տարածքից հասնում Իրաքում հարվածում Խաշտաշաբի խմբավորումը շիիտական միլիցիան, շիիտական ոստիկանությունը, որին ֆինանսավորում է Իրանը։ Պրոիրանական ուժերի Խաշտաշաբին խփումը հետո հետ է գալիս Իրանով վայրեջ կատարում ադրբեջանական տարածքում, այսինքն սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանի Հանրապետությունում Իսրայել ունի հարվածային ուժեր։
Հայաստանում այս ամեն ինչը այդպես էլ մնաց չնկատ Հայաստանում տենցել այս ամեն ինչ չպատկերացրին ինչ հետևանքների կարող է բերել եւ այս մենք այսօր ունենք լուրջ փաստ կա վտանգ որ Իրանին պատրաստում են հարվածել ուրեմն ես ասում եմ մասին որ Իսրայելը երբեք չի թողել Իրանի միջուկային զենք ունենա Իրանի նոր ասացի որ Իրանի ուրանի հարստացման ծրագիր հասել այն մակարդակին երբ որ Իրանը մեկ ամսվա ընթացքում կարող ունենա միջուկային զենք առաջին մարտագաղթիկը օրինակ հենց նույն բալիստիկ հրթիռների համար միջուկային մարտագաղթիկ Իրանը կարող ունենալ մեկ ամսից Իսրայելը դա թույլ չի տալու Իսրայելը վերջին անգամ նախազգուշացրեց Իրանին օրեր առաջ Իրանի հենց Թեհրանում Իրանի միջուկային ծրագրի հայրերից մեկին կարելի ասել ամենակարևոր մասնագետներից մեկին Մասադը Իսրայելի արտաքին հետախուզությունը վերացրեց, լիկվիդացրեց հենց Թեհրանում։ Սա փորձ էր մի որոշակի կանգնեցնել, որոշակի օրեն դանդաղացնել Իրանի միջուկային ծրագիրը, համել վերջին նախազգուշացումներ Իրանին։ Իրանը չի կանգնել, Իրանը շարունակելու է դա։ Իսկ Իսրայել պատրաստվում է Իրանին հարվածել հենց հիմա։ Հենց հիմա Իսրայելի 69-րդ էսկադրիլյան Իսրայելի ռազմաօդային ուժերի խապակիշին որ կոչվում կուրապատիկ կամ խապակիշին հենց հիմա Իսրայելում պոլիգոններ են դրել, որտեղ Իրանի միջուկային օբյեկտների ճիշտ կրկնապատկերներն են ստեղծել, մակետներն են ստեղծել հենց նույն միջուկային օբյեկտի, որ պատրաստվում եւ ստեղծել են կողքը հակաօդային պաշտպանության նույն ողջ իրավիճակն են բացասարի, որը ոնց որ ասենք իրականում Իրանի ամենամիջուկային օբյեկտի շուրջ ստեղծած է բիսպոլետная зона, ոչ բիսպոլետная зона։ Այդ բիսպոլետная зոնան Իրանի հակաօդային պաշտպանությունն ապահովում, չէ՞, զենթարթրային համակարգերը, զենթարթրային համալիրը։ Հիմա Իսրայելը այդ նույնը իմիտացրել է, ամբողջ եւ Իսրայելի ռազմաօդային ուժերը պատրաստում են, մարզում են, որպեսզի խոցեն Իրանի միջուկային օբյեկտները։ Էլ չասեմ Սաուդյան Արաբիան DF3 միջին հեռացան բալիստիկ հրթիռներ, որից Իրանը պաշտպանություն ունի 3000 կիլոմետր հեռավորության թիրախավորել է Իրանի միջուկային օբյեկտները Ամերիկայի Միացյալ Նահանգներն, նավատորմ ուղարկում Պարսից ծոց, Շստոյ ֆլոտ США Սրան գումարում ենք Մեծ Բրիտանիան, Կիպրոսում ակրոտիկ եւ Տեկելիա ռազմաբազաներում կործանիչներն է տեղակայել, Պանավիա Տորնադո GR4 կործանիչներ ռմբակոծիչները եւ Eurofighter Typhoon եւ 2000 բազմաֆունկցիոնալ կործանիչները, որոնք զինված են Storm Shadow թեւավոր հրթիռներով, որոնցով պատրաստում Թուրքիայից ծրտային տարածում խփեն Իրանին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ուժեղ կուտակում Իսրայելն ասացի արդեն ինչերը պատրաստում անի, այսինքն լուրջ դեպքեր են զարգանում Հայաստանի Հանրապետությունում բոլոր ոնց որ պատերազմի առաջին սրճարաններում նստած կյանքը վայրը նույնն էլ հիմա են կյանքը, բայց հիմա պատկերացնում եք, եթե խփեցին Իրանի միջուկ, իսկ այդ բոլորը թիրախավորել են Իրանի միջուկային, ես նոր եմ թվարկում, ինչ սպառազինություն է թիրախավորել Իրանի միջուկային օբյեկտ, որ խփեցին Հայաստանում ամբողջ էկոսֆերան, լիտոսֆերան, բիոսֆերան, հիդրոսֆերան, ինչ կա չկա, օդային բասին Հայաստանում ամբողջ ռադիացիայով վարակվելու է։ Շնորհակալություն, որ շտապը այսպես մանրամասն ներկայացնում եք այն։ Ես շնորհակալ եմ համար։ Okay, that's good. Yes, I'm sure.